Հայրիկ ջան, կպատմեք ձեր որդու մասին, զոհվելա Ջաբրայելում, ինչպես տեսանք։ Վերջին անգամ երբ եք խոսել, ինչ էր պատմում։ Ասաց, որ ինչ որ ընդհանրապես բալիալուսից մաչից ու դերենի չեն ապահով դելերը մենք ձեր միակ որդին է։ Ինչքան էր մնացել, որ զորացրվի ու վերադա։ Արդեն անցել է 2.5 տարի, ոնց է կարողանում Գագիկի բացը լրացնելու, արդյոք հնարավոր է լրացնել։ Ամեն օր այցելում ենք։ Ամեն օր այցելում ենք Շինուկին։ Սովելուց հետո տեստել եք երազում Գագիկին, խոսելա։ Երազում ես տեսել եմ մի անգամ, հենց որ պիտի գտնի, պիտի գնա Երևանին, տեսել եմ ես քարի, հետևի նկարի սարով կողմից, բայց ես պատճառ չունեմ։ Իսկ պատմել են ընկերները ոնց հազովվել։ Հրամանատարի պատմածով հետագույթյան ժամանակ ինկերը նվիավոր, տեղափոխման ժամանակ մեջ հեկրոտ անգամ ծպել են ուասիք, որի մեջ եղել են 4-ը զինծառայողներ։ Ազատան գյուղից եք։ Այսինքն զոհվելուց հետո մի քանի ամիս անց է գտել, թե Արոր հետո ամբողջական մարմինը բնականաբար չի։ Ես չեմ տեսել, տեսնում էր եղել է մարմինը ամբողջական, այսինքն տեսել եմ բաբը, մորական, քեռին, բարևանը նմանեցին եղել ատամաշարում, նմանեցին ու իրպես։ Իսկ ինչ երազանքներ, ինչ նպատակներ ուներ։ Եթե Նիվարկյանով նրան տեսնելու հնարավորություն ունենայիք, ինչ կասեիք։ Մենակ կարի ասել ետ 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 ասել ետ